Հրապարակվում է Վերաքննիչ դատարանի որոշման եզրափակիչ մասը։ Վերաքննիչ դատարանը որոշեց. Սահմանադրական կարգի ընկնել, պետության և հասարակական անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների գործի վարչության պետի տեղակալ Վանա Հարությունյանի վերաքննիչ բողոքը մերժել։ Մեղադրյալ Գևորգ Միքայել Արտաշեսի Աջապահյանի պաշտպաններ Ահարոնյանի, Զուրաբյանի, Ակունցի և Ֆարմանյանի վերաքննիչ բողոքը բավարարել մասնակի։ Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատարանի 2025 թվականի հոկտեմբերի 3-ի թիվ 7127 քրեական գործով կայացված դատավճիռը բեկանել փոխանցելով Շիրակի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարան նոր քննության։ Մեղադրյալ Գևորգ Միքայել Արտաշեսի Աջապահյանի նկատմամբ կիրառված խափանման տնային կալանքը վերացնել, իսկ բացակայելու արգելքը թողնել անփոփոխ։ Որոշումը կարող է բողոքարկվել վճռաբեկ դատարան, ստանալ դրանից հետո մեկ ամսյա ժամկետում։ Սույն վարույթով առկա է դատավոր Վաչե Մարգարյանի տարբեր փոխադր կարծիքը։ Որպես պարզաբանում նշեմ, որ վերաքննիչ դատարանը գտավ, որ Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատարանը սույն դեպքում չի հանդիսացել որպես օրենքի հիման վրա ստեղծված և պատշաճ դատարան։ Այդ իսկ պատճառով դատավճիռը բեկանվել է և վարույթը փոխանցվել է մեր կարծիքով ըստ պատշաճ ընդդատության։ Պարոն Մարգարյանը այդ հարցով ունի այլ դիրքորոշում, որի մասին արդեն հատուկ կարծիքով կներկայացնի, մնացած մանրամասները կշարունակվեն դատական ակտում։